որ գործընկերոջս հարցին այսպես դիտարկման պատասխանեցի, որ արդյոք իր հարցն է, թե Անդրանիկ Քոչյանի դիտարկումը ըստ որի էլ կախված էր ձեր պատասխանը, ես փորձեմ իմ հարցը մեկ անգամ էլ տալ, նշելով, որ սա կոնկրետ իմ հարցն է, թե որքան դիրքային կորուստ ենք ունեցել ապրիլյանի ժամանակ, եթե հնարավոր է հնչեցնենք, նաև Կարեն Կարապետյանի թեմային անդրադառնալով, նա իհարկե չի պարզաբանել ինչու է նման հայտարարություն արել քնիչ անձնաժողովի նիստից հետո լրագրողներից հետ զրույցում, այնուամենայնիվ չի բացահայտել, բայց դուք որպես նախագահ արդյոք այդ թեմայով իր հետ զրուցել էիք, ինչու գործադիրի ղեկավարը նման հայտարարություն արեց, և եթե ոչ, միգուցե համակարծիք էիք իր հետ? Շնորհակալ եմ։ Այո, իհարկե, ես զրուցել եմ Կարեն Կարապետյանի հետ, և նա խոստովանել, որ դա վրիպում էր, որովհետև երբ որ նա եղել է Արցախում, նա որոշ մարդիկ ասել են, որ միգուցե այսպիսի խնդիր ա եղել, ու հետո ստուգմամբ պարզել է, որ այդպիսի խնդիր չի եղել, ուղղակի զուտ կարծում են վրիպում, թերումածություն էր, սա է այդ հարցի պատասխանը։ Առաջին հարցի պատասխանը ես զրույց եմ ասում, իմ ստույգ թվերը կարող են դիտվել որպես ճնշում ազնվազնի վրա, ես ձեզ խոստանում եմ, շատ չի մնացել, չէ, նրանք խոստացել են գոնե սեպտեմբերի սկզբներին հրապարակել իրենց զեկույցը, երբ որ կհրապարակեն, այն ժամանակ ես հստակ կասեմ։ Շնորհակալություն, պարոն Նախարարը։ Նորից եմ կրկնում, արձանագրված է պաշտպանության բանակի զեկույցում, ուսումնասիրելով ողջ քառորիան, քարտեզի վրա աշխատելով, տեղում աշխատելով մարդիկ կազմել են եզրակացություն, այդ եզրակացությունը կա, բոլորին հայտնի է։ Եվ գիտեք, փոխանակ մենք խոսենք, թե այսքան է եղել, այնքան է եղել, ես մեկը այսպես ասեց, եմ մեկը այնպես ասեց, ամենաճիշտը պաշտպանության նախարարությունից ուղղակի տեղեկան կստանալն է, ինչպես է եղել այն ժամանակ, ինչպես է հիմա, պաշտպանության բանակից պաշտոնական տեղեկատվություն ստանալն է, ես նկատի ունեմ տարբեր մարդկանց համար, երբ որ այդպես չի լինի, և որևէ մեկը կփորձի այսպես եզրակացություն անել ջոր մեկի հայտարարությունների հիման վրա, մենք այդ ամբողջը ձեզ կտրամադրենք։